կրիկներ, գիտեք որ ամիսն է։ Օրը անցավ գտեղա, օրը արև ուշողա։ Օրը կամին գսուլ է, օրը դակով գպչե։ Երգին կորմը սև է, օրը նալ շատ բայզար է։ Թումանյանին պարերով դարվան խենտ ամիսն է։ Գիտեք պոկրիկներ որ ամիսն է։ Այսօր ուրախ մեմորիկ, վաղը գարգուտ փոթորիկ, արդուգան ու պայծառոտ, ճաշին մութ է անցրևոտ, խոսքը խնդավուն գուլաս, անգար խենտ բանգլաս, խենտ ամսում մարդ կսեն, հանկիս չունինք երեսեն, այս խենտ ամսում մարդ կսեն, հանկիս չունինք երեսեն. Yeah, it is.